ջանքերին, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթաց, հարգելի գործընկերներ, տարվա սկզբից Հայաստանի Հանրապետությունը կառուցողականորեն եւ բարեխիղճ կերպով ներգրավված է եղել Ադրբեջանի հետ բանակցություններում, որոնց ուղղված են եղել հարաբերությունների կարգավորմանը, սա վերաբերում է ընդհանուր խաղաղության գործընթացին, բայց մասնավորապես նաև խաղաղության, այսպես կոչված պայմանագրի կնքմանը, նաև սահմանազատման գործընթացի մեկնարկին, նաև տարածաշրջանային տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը եւ վերագործարկմանը. Մեզ համար այս գործընթացում շարունակել են առանցքային մնալ մի շարք սկզբունքներ, ես կարող եմ եւ անհրաժեշտ եմ համարում թվարկել հակիրճ, նախ եւ առաջ Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը առանց որևէ երկիմաստությունների եւ առանց տարընթերցման տեղ թողող ձևակերպումների, մյուս երկու երկրների միջև սահմանը պետք է սահմանազատվի խորհրդային միության իրավասում արմինների կողմից իրենց լիազորությունների շրջանակներում կազմված քարտեզների, ամուր իրավական հիմքեր ունեցող պաշտոնական քարտեզների հիման վրա, գիտեք, որ մենք մշտապես խոսել ենք 74-78 թվականների քարտեզների մասին, որպես ամենաթարմ այս իրողություն, այս սկզբունքները նշած ես արտացոլող ամենաթարմ քարտեզներ, առաջարկ է եղել, հետաքրքրական է, որ առաջարկ է եղել օգտագործել 74.990 թվականի քարտեզներ, այս առաջարկ եղել ադրբեջանական կողմինը, որոշակի ուսումնասիրությունից հետո մենք ենթադրել ենք, որ կարող է կիրառելի լինել այս ձևակերպում, բայց առաջ անցնելով եւ նաեւ ենթադրում հարցեր կլինեն այդ մասին, նշեմ, որ օրինակ Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում նույնիսկ ադրբեջանական բուն առաջարկից որոշակի հետընթաց է ենթադրվում, բայց վերադառնալով սկզբունքներին, ուզում եմ կրկին արձանագրել, որ Հայաստանի համար հետագա սահմանազատման գործընթացում առավելագույն հստակություն ընդ որում իրավական առումով անխուցելի հնարավորինս հստակությունը առանցքային է, եւ այս կոնտեքստում ուզում եմ նորից հիշատակել Ալմաթայի հռչակագիրը, ավելորդ չի նորից ասել ինչի մասին է սա, կհիշեք երևի, Ալմաթայի հռչակագրով խորհրդային միության նախկին 12 հանրապետություններ, ի թիվս Ալբաների, պայմանավորվել են, ընդունել են, եւ հետագայում որևէ մեկը վերապահում չի հայտնել այս մասին, որ խորհրդային, նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միջև ադմինիստրատիվ վարչական սահմանները այդ հռչակագրի ընդդուտմամբ հետ այսու ճանաչվում են բոլորի կողմից, իբրև նորանկախ պետությունների միջև միջպետական սահմաններ։ Սա կրկին, ինչպես ասում եմ, բավականին առանցքային համաձայնություն է, եւ սա մի համաձայնություն է, որը բացի նրանից, որ 91 թվականի պայմանավորվել են Հայաստանը եւ Ադրբեջանը եւ մյուս հանրապետությունները, բայց նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներն ըստ էության վերահաստատել են, օրինակ 22 թվականին հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ արդեն հետագա նաեւ հանդիպումներ, մի շարք հանդիպումների ընթացքում։ Վերադառնալով սկզբունքներին, համաձայն որոնց մենք պատկերացնում ենք խաղաղության գործընթացը, երրորդ թերևս էական սկզբունքը կրկին հայտնի է բոլորին, տարածաշրջանի տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն երկրների սուվերենության, ինքնիշխանության, իրավազորության ներքո եւ համաձայն փոխադարձության եւ հավասարության սկզբունքների։ Սա եւս մեծ հաշվով մի բան է, որի շուրջ մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել նաեւ ադրբեջանական կողմի հետ եւ ունենք ըստ էության փոխմբռնում եւ փոխհամաձայնություն, բայց նորից անդրադառնալով վերջին հայտնի հարցազրույցին, ուզեմ ասել, այստեղ եւս տեսնում ենք այդ ընթաց ադրբեջանական կողմից։ Ինչևէ, 23 թվականի ընթացքում Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ տեղի ունեցել 5 հանդիպում, այդ թվում երրակողմ հանդիպումներ 4 եւ նաեւ 1 հնգակողմ հանդիպում Ֆրանսիայի նախագահի եւ Գերմանիայի կանցլերի եւ Եվրոպայի խորհրդի նախագահի մասնակցությամբ, միջնորդությամբ հունիսի 1-ին Քիշնևում, կհիշեք, որ դրանից հետո պայմանավորված էր Քիշնևից հետո ունենալ կրկին երրակողմ հանդիպում, որը տեղի ունեցավ արդեն հուլիսի 15-ին Բրյուսելում, Շարլ Միշելի մասնակցությամբ։
Դրանից հետո եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ հանդիպմանը Գրանադայում հոկտեմբերին պետք է լիներ հերթական հնգակողմ հանդիպումը, հիշում եք, որ Ադրբեջանի նախագահ չմասնակցեց ըստ էության Գրանադայի հանդիպմանը, տեղի ունեցավ քառակողմ հանդիպում, ընդունվեց հայտարարություն համատեղ, որոնք մեծ հաշվով արտացոլում են այն սկզբունքները, որոնք ես քիչ կարգավորման այն սկզբունքները, որոնք քիչ առաջ ես հիշատակեցի, ուզեմ ասել, որ նաև նախարարների մակարդակով, արտաքին գործերի նախարարների մակարդակով մենք երկու անգամ բանակցություններ ենք ունեցել Միացյալ Նահանգներում, մի քանի օր անց յուրաքանչյուրը, հա, եւ մեկ հանդիպում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի կազմակերպմամբ. Կարծում եմ արժի հիշատակել, որ մեր նախարարների եւ թիմերի մասնակցությամբ այս բանակցությունների արդյունքում եւ մինչ օրս էլ խաղության պայմանագրի տեքստի առանձին ձևակերպումների շուրջ հնարավոր է եղել գալ փոխհամաձայնության, թեև մի քանի առանցքային բաներ, որի մասին հիմա կխոսենք, դեռ առանցքային հարցերում կան դիրքորոշումների տարբերություններ. Ոչ պաշտոնական շփումներ ենք ունեցել նաև օրինակ Թեհրանում հոկտեմբերի 23-ին 3+3 ձևաչափով նախարարական հանդիպման. Հատկանշական է, որ Ադրբեջանի նախագահի կողմից հետագա երկկողմ կամ հանգակողմ հանդիպումներին մասնակցելուց հրաժարվելուն զուգընթաց մենք տեսանք նույնպիսի միտում նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության կողմից, ըստ էության Գրանադայից հետո քննարկում էր ոչ միայն հնարավոր նոր հանդիպում երկրների ղեկավարների մակարդակով, այլ նաև արտաքին գործերի նախարարների, ենթադրվում էր, որ պետք է շարունակվի աշխատանքը պայմանագրի տեքստի շուրջ, և տեսնում ենք, որ փաստորեն ոչ միայն Ադրբեջանի նախագահը, ինչպես ասեցի, դադարեց մասնակցել այդ հանդիպումներին, այլև նաև արտաքին գործերի նախարարը. Հանուն արդարության նշեմ, որ հանդիպումների չկայանալը, որովհետև մի քանի առաջարկ եղավ հանդիպումների չկայանալը այնուամենայնիվ բացասաբար անդրադարձավ իհարկե քննարկումների, կենթանի քննարկումների այդ գործընթացի վրա ակնհայտորեն եւ հասկանալիորեն, բայց հանդիպումների բացակայության պայմաններում կողմերը շարունակեցին աշխատանքը եւ փոխանակեցին խաղաղության պայմանագրի նոր խմբագրական առաջարկներ. Մենք ստացանք, նախ մենք ուղարկեցինք մեր 6-րդ խմբագրությունը, ստացանք ադրբեջանական կողմի 7-րդ խմբագրությունը, եւ արդեն 2024 թվականի առաջին օրերին ադրբեջանական կողմին ենք փոխանցել հայկական 7-րդ խմբագրությունը. Գիտեք, որ սահմանազատման ուղղությամբ եւս աշխատանքները շարունակվել են, հուլիսին, նոյեմբերին տեղի ունեցել համապատասխան սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների հանդիպումները, հնարավոր է եղել համաձայնացնել աշխատակարգը, կապայմանավորվածություն սահմանազատման հանձնաժողովների նոր հանդիպման մասին, և իհարկե նույն կերպ աշխատանքներն ընթացել նաև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման ուղղությամբ. Շարունակում են չկարգավորված մնալ հումանիտար հարցերը. Տեղյակ եք, որ դեկտեմբերի 7-ին հնարավոր եղավ ձեռք բերել պայմանավորվածություն երկու ստեք գերիների և պահվող անձանց փոխանակման մասին. Ըստ այդմ հայաստանյան կողմը ազատ արձակեց երկու ադրբեջանցիների, որոնք պահվում էին Հայաստանում, և ադրբեջանական կողմը ազատ արձակեց 32 հայ զինծառայողի. Նաև զուգահեռաբար պայմանավորվածություն ձեռք բերվեց այն մասին, որ Հայաստանը հանում է իր թեկնածությունը կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի մասնակիցների կոնֆերանսի 29-րդ նստաշ շրջանը հյուրընկալելու հարցում և պաշտպանում է Ադրբեջանի թեկնածությունը, ըստ այդմ հետագայում որոշվեց Բաքվում կազմակերպել այդ միջոցառումը. Սա անշուշտ որոշակի դրական իրադարձություններ ձգձգվող բանակցությունների ֆոնին, պետք է ասեմ, որ հայկական կողմը տրամադրված է շարունակել վստահության ամրապնդման միջոցառումները,
Ուզեմ ասել, որ գիշեք վստահաբար, մենք երկու անգամ ադրբեջանական կողմին ենք փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, թեև տարօրինակորեն հետո շարունակաբար լսում էինք ադրբեջանական կողմից ողոքներ այն մասին, որ այդ քարտեզները այնքան էլ արդյունավետ չեն, ճշգրիտ կերպով չեն արտացոլում ականների տեղակայումը, այստեղ տեղին է հիշել, որ այդ ականապատումը հաճախ հենց նույն տարածքների սկսվել էր 90-ականների սկզբին հենց Ադրբեջանի կողմից, ինչևէ մենք կարողացել ենք իմի բերել և փոխանցել ադրբեջանական կողմին այն, ինչ այն տեղեկատվությունը, ինչ մեզ հասանելի էր, ուզեմ ասել, որ իմ տեղեկությունների համաձայն այժմ համապատասխան հայկական մարմինները աշխատանքներ են տանում, նաև հարցումների ճանապարհով վերականգնել նոր տեղեկատվություն, հնարավոր նոր ականների վերաբերյալ, և չեմ բացառում, որ եթե համապատասխան երկուստեք կառուցողական մոտեցումների դեպքում և վստահության ամրապնդման քայլերի դեպքում կարողանանք վերականգնել հավաստի տեղեկատվությունը, ես չեմ բացառում, որ նորից փոխանցենք ադրբեջանական կողմին, թեև կարող եմ ասել, որ վստահաբար այս անգամ պետք է այդ գործողությունը անել միջազգային գործընկերների միջոցով, և հույս ունենք, որ եթե դա տեղի ունենա, ապա այդ փոխանցման պահին կամ փոխանցման այդ օղակում հնարավոր կլինի ևս մեկ անգամ հավաստի անել, որ հայկական կողմը հավաստի տեղեկատվությունը փոխանցում, բայց ես երևի մի փոքր առաջ անցա, ես կրկնում եմ, որ հարցումները դեռևս իրականացում են այս առումով։ Խոսելով վստահության ամրապնդման մասին, ընդհանրապես վստահության մթնոլորտի մասին, ցավով պետք է նշեմ, որ թեև այս դրական քայլին, մեկանգամյա քայլին, դեկտեմբերի 7-ի, հետագայում մենք տեսանք, որ կառուցողական մոտեցումը առնվազն Ադրբեջանի կողմից չի շարունակվում, և դա դրսևորվեց և պայմանագրի 7-րդ խմբագրության, ադրբեջանական 7-րդ խմբագրական առաջարկների համատեքստում, և նորից Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցը պետք է հիշատակեմ, այստեղ էական հետընթաց կար և կարելի ասել հարված կար խաղաղության գործընթացին, մի շարք առանցքային հարցերում, դա վերաբերում է և ընդհանրապես տարածքային ամբողջականությունը ճանաչելուն և կոնկրետ հղում էր անում ինչ-որ քարտեզների 18-20 թվականների կամ խոսում էր նոր սահմաններ գծելու մասին, ուզում եմ ընդգծել, որ նոր սահմաններ գծելու լիազորություն որևէ մեկը չունի, մեր շարունակում ենք մնալ հաստվճռական մեր այն դիրքորոշման մեջ, որ սահմանազատման գործընթացի ընթացքում համապատասխան հանձնաժողովները պետք է վերարտադրեն իրավական հիմքեր ունեցող, իրավական հիմքերով գծված սահմանները այն կերպ, ինչպես նրանք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին, ինչի մասին կրկին ուզեմ ասել, խոսում է Ալմատայի հռչակագիրը, անշուշտ սովորաբար սահմանազատման հանձնաժողովները որոշակի փոխադարձ ընդունելի ճշգրտումներ կարող են անել սահմաններին, բայց ես կրկնում եմ, նրանք կարող են միայն վերարտադրել այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել։ Ենթադրում եմ, որ դուք հարցեր կունենաք և առանձին